Кристаллайн, Համով ջուր, պատմական աղբյուրից։ Նաև կասկած չունեմ Ռուսաստանի Դաշնությունը, մեր միակ դաշնակցային երկիրն է, մեր միակ պարտներն է, ով կարող է և իզորու է մեր հետ միասին ապահովել այս տարածաշրջանում խաղաղությունը, բայց կրկնում եմ դրա համար առաջի հերթին քայլերը պետք է իրականացնենք մենք։ Մեր պետությունը գնացել է դավաճանական պատերազմի, մեր պետությունը դավաճանական եղանակով հանձնել է Արցախի 70%-ը, մեր պետության ներկայացուցիչները այսօր էլ շարունակում են դավաճանականորեն խոսել ժողովրդի հետ և պատրաստել ժողովրդին թե զիջումների, թե կործանման, և Արսեն Թորոսյանը այսօրվա այդ բորբոջանքը ինձ դրա մասին է խոսում, նա ասում է, որ մենք սխալվել ենք 30 տարի առաջ, ես կարծում եմ, որ իր ցանողներն են սխալվել 30 տարի առաջ, որ իր մոտ թրվածք են լույս աշխարհ բերվել, սա է ամենակարևորը։ Ժողովուրդ, հասկացեք, որ մենք կանգնած ենք ոչ թե ջրբաժանի, այլ լինել չլինելու մեջ։ Թուրքը միշտ եղել է թուրք, մեղադրել թուրքին, որ նա գալու է ձեզանից գնի ամբողջ ձեր ունեցվածը և այս երկիր իրանովանի, ես չեմ պատրաստվում, թուրքը ելնելով իր ազգերից կանի այն, ինչ պետք է, ընդ որում, ելնելով Ադրբեջանի և Թուրքիայի միջև ստորագրված Շուշիի հռչակագրից, իրենք պարզ ասում են, որ իրենց ազգային շահը չի սահմանափակվում Արցախով, այդ ազգային շահի մեջ է մտնում նաև Սևանը, մի օր էլ Երևանը։ Եթե ձեզ տվում է, որ խաղաղությանը պատրաստվելով դուք խաղաղվելու եք, ոչ, հավատացեք, խաղաղվելու է ձեր հոգիները, որովհետև բոլորս մահացած կլինենք, որովհետև մեզ ուղակի տանում են ինքնասպանության, մենք էլ ծապտալով գնում ենք։ Ես հասկանում եմ, որ տարբեր շրջաններում դեռևս կան մարդիկ, որոնք հավատում են Նիկոլին, հասկանում եմ, որ դուք մոլորված եք, բայց լավ, ամեն ինչ իր չափ ու սահմանը լինի, այդ մոլորվածությունը պետք է չափ ու սահման ունենա, ձեր երկիրը ձեր աչքի դիմաց հանձնում են, լավ, միթե սա ընդունելի է ձեր համար, միթե դուք չեք տեսնում, որ Երևանից ակնհայտորեն երևում է, որ ադրբեջանցիները պատրաստվում են լայնածավալ սադրանքի, Հայաստանի Հանրապետության իշխանությունը որևէ քայլ չի ձեռնարկում, որևէ, ինչ պետք է տեղ ունենար, պետք է արդեն Նիկոլը իր կաբինետում վերընկած աշխարհի տարբեր ղեկավարների հետ խոսելությունները ու գնահատան կար այն ամենին, ինչ անում է Ադրբեջանը։ Հայաստանը պետք է պաշտոնապես հենց այսօր հայտարարի, որ ցանկացած սադրանքի դեպքում նոյեմբերի 9-ին ստորագրված պայմանագիրը առոչինչ է արվում, չի կարող նոյեմբերի 9-ի պայմանագիրը մնա ուժի մեջ, եթե ադրբեջանցիները սադրանք իրարեն, և սա պետք է հստակ հայտարարվի Հայաստանի կողմից։ Ավելին, Հայաստանը պետք է հայտարարի, որ եթե տեղի ունենա սադրանք, ապա Հայաստանը անապաղ ճանաչելու է Արցախի անկախությունը, քայլերն, որոնք պետք է հենց հիմա կատարվեն։ Մենք պետք է դեմը առնենք, բայց ինչպես տեսնում ենք, դեմը առնելու փոխարեն լալի պես նստած ինչ-որ տխմար պատգամավորներ խաղաղությունից են խոսում և ասում են, որ մենք սխալվել ենք, որ տենչել ենք ազատ անկախության համար, սա է պրոբլեմը։ Ես չգիտեմ, լուծումները շատ են, բայց այդ բոլոր լուծումները առանց Նիկոլ Հայաստանում են։ Եթե Նիկոլը շարունակելու է մնա, կրկնում եմ, նույնիսկ եթե աստված տա ռուսական կողմին հաջողվի զսպել այս պահին Ադրբեջանի հնարավոր ռազմական դրսևորումները Արցախում, դա երկար չի տևելու։ Մեկ է, օրերից մի օր շատ շուտ Նիկոլի հետ միասին ձեռք-ձեռքիտված իրենք նորից են կազմակերպելու սանդրակներ, և դա ի վերջո վերածվելու է Հայաստանի և Արցախի բնաջնջման։ Եթե դա է մեր ուզածը, ապա սպասեք դրան։